հարցը բավականին բազմաշերտ պատասխան է պահանջում։ Նախ պետք է նշել, որ այն ամենայնիվ, թեև այո, նախագահի պաշտոնը խորհրդարանական կառավարման համակարգում հիմնականում ներկայացական ուղի ունի, բայց դեկուզե հենց մեր սահմանադրությամբ Հանրապետության նախագահը պետության գլուխն է։ Եվ դա արդեն իսկ նշանակում է, որ նախագահի պաշտոնը բավական լուրջ պաշտոն է։ Եվ դա այն նշանակում է, որ հատկապես չգնաժամային իրավիճակներում նախագահ կարող է ունենալ շատ լուրջ դերակատարություն։ Լուրջ դերակատարություն քաղաքական իմաստով, թեև նա ըստ սահմանադրության զուտ կառավարչական առումով շատ քիչ բան կարող է անել, բայց նա կարող է մտնոլորտ ստեղծել, նա կարող է ազդել հանրային տրամադրությունների վրա, նա կարող է բարձրաձայնել այն հարցերը, որ օրինակ չեն բարձրաձայնում իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները կառավարությունում, չգիտեմ, ազգային ժողովում և այլն, ինչպես նաև նա կարող է իր կոնկրետ ըստ իր լիազորությունների իրականացման, կոնկրետ գործողություններ իրականացնել համաձայն սահմանադրության, որը թեկուզ և իրավական առումով քաղաքական ճգնաժամ, այդպես ասեմ, չի ստեղծի, բայց կարող է ստեղծել լուրջ խնդիրներ։ Օրինակ, Հանրապետության նախագահը կարող է չստորագրել ազգային ժողովի կողմից ուրեմն ընդունած կուրեկտիվ տակ։ Նա կարող է չստորագրել, և եթե երկրորդ անգամ չի ստորագրում, ստիպված ազգային ժողովի նախագահն է ստորագրելու այդ կուրեկտիվ տակ ըստ սահմանադրության, բայց դա ինչ է, դա նշանակում է լուրջ ուրեմն քաղաքական քայլ, դա նշանակում է, որ ըստ պետության հանրապետության նախագահը կարող է որոշակիորեն ներկայացնել ընդդիմության դրամատրությունները, նա կարող է ուժեղացնել ընդդիմության դիրքերը իր այդ քայլով, ընդդվելով մեծամասնության կողմից։ Ես տեսեք, սկզբից ասեցի, որ բազմաշերտը, բազմաշերտ պատասխան է պահանջում, հա։ Հիմա ես ասում եմ, որ ըստ սահմանադրության ինչ հնարավորություններ ունի հանրապետության նախագահը, և այո, այդ հնարավորությունները նա ունի, և նա կարող է լուրջ դերակատարում ստացնել, հա։ Բայց խնդիրը նաև այն էստեղ, որ մենք այս կառավարման համակարգը, կոնկրետ նախագահի լիազորությունները պետք է դիտարկենք նաև դեֆակտո քաղաքական ռեժիմի գոյության քաղաքային, ինչպիսին է դեֆակտո քաղաքական ռեժիմը, այն ոչ ժողովրդավարական։ Դա նշանակում է, որ ըստ սահմանադրության այն ինչ որ կա, հա, կարող է և չգործել, այսինքն սահմանադրությունը կարող է լինել զուտ այդ ինչ որ մի ձևական շիրմա, որով քողարկվում են տարբեր տեսակի ստվերային գործարքները։ Եվ այս առումով նաև հետևյալը պետք է նշել, որ եթե ժողովրդավարական երկրի մասին խոսքը գնար, ապա պետք է ասել, որ բացարձակ կապ չունի նախագահը մեծամասնության կողմից է, ասենք մեծամասնություն ներկայացնող քաղաքական ուժի կողմից է նշանակվում, թե ենթադրենք հանրությունն է ընտրում ուղղակի ընտրությունների միջոցով, դա նրա հետագա, այսպես ասենք, քաղաքական գծի, նրա վարքի առումով որևէ ընդհանուր նշանակություն չէր կարող ունենալ։ Հայաստանում կարող է իհարկե ունենալ, մենք դա հասկանում ենք, և նաև Եվրոպայի գործը մենք ունենք տարբեր պարլամենտական երկրներ, որտեղ նախագահը թեկուզ և ասենք մեծամասնության կողմից է պաշտպանվել, բայց շատ հաճախ նրա գիծը եղել է այդ մեծամասնությանը դեմ, հա, նրան չի կաշկանդել այն հանգամանքը, որ մեծամասնությունը նրան դա։ Հայաստանում ինչու է այն, որովհետև հասկանալի է, որ այդ բոլոր նշանակումները, այդ բոլոր քաղաքական դասավորումները ստվերային բնույթ ունեն, և հասկանալի է, որ ինչ որ բանի դիմաց են ինչ որ մեկին նշանակում, հա, այսինքն որոշակի պայմանավորություններ, այդ պայմանավորությունները եթե խախտվում են, ուրեմն ստվերային նաև դաշտում ինչ որ հարաբերություններ պետք է բացվեն, և այստեղ դա բնականաբար կաշկանդող բան է,
է գործոնն է եւ Արմեն Սարգսյանը կաշկանդված է լինելու բնականաբար այդ ամենով, բայց դա չի նշանակում, որ ճգնաժամային ինչ որ իրավիճակներ ստեղծելիս նա չի կարող ինքնուրույն դերակատարություն ստանալ։ Կարող է։ Եվ